Ամարջոգատ մեղի դեղ պիլմ դիտխատուար բատոն զուրավ նիժարածեզ է, սադաց մունացիլեոց լեգենդարոլի մոնգերալի կավգատոնի նանի բրեգված է, մեր միղարս մայի վիդեղ ուջի, դուք են կավգատոնի նանի? Մեծ միղարս մայի վիդեղ ուջի. Մե միխոս մայի միտեղոչ իտք են գիվոր այդ հատգանարությելուս կարտուլ կինույուս։ Իս հած կարտուլ կինույուս անգնա պրոպագանդաս, իս կարտուլ կինույուս ես հունավս, իս միտեղ միխոս տա պատեղ սատ։